Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների խնդիրները շարունակում են պետական ուշադրության կենտրոնում լինել։ Հումանիтар կենտրոնից փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը տեղեկացրել է, Արցախահայցյան բնակության ցածերի դրամական աջակցության ծրագիրը կօսնականում արդեն մշակված է։ Հուսով եմ, որ առաջիկա 5-7 օրը այդ որոշմաննույնպես կառավարության կողմից կհաստատվի եւ բոլոր մեր հայրենակիցները հնարավորություն կստանան նաեւ դառնալ շահառու այս աջակցության ծրագիր հիմնական շահառու կհանդիսանան այն հայերենկիցները բռնի տեղը անհավասնելով ովքեր Հայաստանում ճուն են բնակարան կամ քնակելի տուն Փողվարչապետը կարևորել է, որ Բրնի տեղահանված մեր հերենակիցները հնարավորինս շուտ կողնորոշվեն, թե որտեղ են ցանկանում ապրել, որ նրանց համար աշխատանք գտնելու գործընթացն ավելի արագ լինի։ Ինչ վերաբերում է Կառավարության կողմից միանվագ տրամադրվող 100 000 դրամ աջակցությանը, ըստ Կենտրոնական բանկի տվյալի, ղեռնեն Ղարաբաղից բրնի տեղահանված եւ քարտային հաշիվներ ունեցող շահառուների թիվը գերազանցում է 50 000-ը։ Փողվարչապետը հայտնել է, որ փոխանցումները նրանց արդեն արվել են։ Ե մուտքագրված չէ դա նշանակում է ընդհանրապես Արդրային բանկերում բաց են իրենց հաշիվները եւ հույս ունեմ որ գալիք շահապատվի ընթացքում այս հարցը հիմնականում կարգավորված կլինի Ձեր չի փոխանցվել անչափահասների համար նախատեսված գումարը ֆարշապետի մամուլի խոսնակը մանրամասնում է անհրաժեշտ է որ ծնողը կամ խնամակալը մուտք գործի միասնական սոցիալական ծառայության արձանց դիմումների համակարգ Արդեն իսկ ցորցարկվել է համապատասխան հարթակը dimum.ssa.am։ Սա այն կայքն է, որտեղ պետք է ներբեռնել էլեկտրոնային փոստի ձեր հասցեն, որովհետև ծածկագիրը եւ հետագա հաստատումը ստանալու եք էլեկտրոնային փոստին, որոշակի անձնական տվյալներ նաեւ ներբեռնել երախայից ընդդիան վկայականը։ Պաղդասարյանը տեղեկացրել է, որ Լեռնային Ղարաբաղից բրնի տեղահանված 293 ծառայողակում է բուժումը Հայաստանի տարբեր բուժհաստատություններում։ 106-ը ծանր, 11-ը ցայրահեղ ծանր վիճակում է։ Հայաստանի ռիսկների ինչպես նաև Իտալիայից ժամանած խմբի քննարկման արդյունքում որոշվել է որ 5 ացենտ հետագա բուժումը շարունակելու է Իտալիայում ավելի բախ հիշեցնեմ որ 4 բուժառու մեկնել էր Բուլղարիա 3-ը Ֆրանսիա Ադրբեջանական ագրեսիայի հետևանքով Լեռնային Ղարաբաղից Հայաստան տեղափոխված երեխաների 40%-ն արդեն ուսումը շարունակում է հայստանի ուսումնական հաստատություններում Անի Օհանյան լուրեր